da boşta geçiyorum ben. Abi nasıl orada bakmanız lazım. Orada kaç açıyor? Normal. Yetik, yetik abi. Zari sayısız kazmına beymiyor. Ձեզ հատուկ ասել եմ, որ լրագրողներին մոտենաք եւ քաշքշեք։ Քիչ առաջ օրագիր նյուզի լրագրողին էի քաշքշում։ Փորձում էին հեռացնել, նարեք ձեզ։ Այսօր բոլորը։ Հավանաբար քիչ անց Նիկոլ Փաշինյանի աշխատակազմը կտարածի տեսանյութ, թե ինչպես է ինքը հարգանքի տուրք մատուցում, հիմա այստեղից արդեն իսկ հեռանում է, բայց դուք տեսաք, թե ինչպես մտավ Եռաբլուր։ Ահա նա այստեղից հեռանում է։ Ամեն անգամ Նիկոլ Փաշինյանը Եռաբլուր գալիս է զորքով եւ երբ ինքը գալիս է լրագրողների մուտքը խոչընդոտվում է եւ բերվում են ամենաանհեթեթ պատճառաբանությունները։ Ինչ չենք լսել, այսօր լսեցինք Եռաբլուր մուտքը ցուցակով։ Դուք տեսնում եք անմիջապես նրա հեռանալուց հետո մուտքը արդեն ազատ է։ Նրա հետ հեռանում են նաև անվտանգության աշխատակիցները, ոստիկանական զորքերը։ Տեսնում եք արդեն լրագրողների մուտքն էլ է ազատ։ Փաստորեն ամեն անգամ, երբ Նիկոլ Փաշինյանը գալիս է, այստեղ ոչ քաղաքացիները, ոչ լրագրողները չեն կարող գալ, ինչպես լսեցիք, մուտքը ցուցակով է։
Ha? Հարգելի հետևորդներ, ես այս պահին ուղիղ հեռարձակում եմ իրականացնում նաև New Day-AM լրատվական կայքով, ուստի ձեզ հորդորում եմ New Day-AM լրատվական կայքով հետևել իրադարձությունների ընթացքին, իսկ ես շարունակեմ իմ աշխատանքը։